Հայաստանի շուրջ 100 000 քաղաքացիներ, պետական եւ համայնքային ծառայողները, խոշոր ձեռներեցները, մինչեւ հաջորդ տարվա մայիսի 1-ը պետք է պարտադիր հայտարարագրեն 2023-ի ընթացքում իրենց ստացած բոլոր եկամուտները, աշխատավարձից մինչեւ վարձով տված քույքի գումարը։ Պետությունը խոստանում է, պարտաճանաչները կխրախուսվեն ու հավաստիացնում, այս ամենը քաղաքացիներից երկար ժամանակ չի խլի, պետք է մտնեն առայժմ մշակման փուլում գտնվող էլեկտրոնային հարթակ ու նույնականացվեն։ Հարթակում կգտնեն իրենց հայտարարագրերի նախնական տարբերակները, որտեղ նշված կլինեն բոլոր այն եկամուտները, որոնց մասին պետությունը գիտի։ Քաղաքացին կստուգի դրանք, եթե ավելացնելու կամ փոխելու բան լինի, կանի ու կհաստատի։ Քաղաքացիների մոտ հայտարարագրման պրոցեսը ավելի քան 10 րոպեվա ժամանակ չի խլելու։ Եկամուտների համընդհանուր հայտարարագրման համակարգը Հայաստանի ամենախոշոր հարկային բարեփոխումներից մեկն է։ 2025-ի գարնանն ավելի մեծ թվով քաղաքացիներ կներկայացնեն իրենց եկամուտները, 2026-ից էլ բոլոր չափահաս քաղաքացիները կմիանան համակարգին։ Եթե հայտարարագիր չներկայացնեն, սկզբում կնախազգուշացվեն, ապա կտուգանվեն 5-ից 50 000 դրամով։ Փորձակատարվում հասարակության մեջ արմատավորել հարկեր վճարելու, սեփական եկամուտները հայտարարելու, հարկեր վճարելու ավանդույթը, ինչքան էլ ինքը դժվար լինի, բայց այդուհանդերձ անհրաժեշտ է այդ ավանդույթը ձևավորել։ Եկամուտները պետությանը ներկայացնելու պարտավորություն քաղաքացիները հիմա էլ ունեն, բայց շատերը կողմնակի մուտքերը թաքուն են պահում, որ լրացուցիչ հարկեր չվճարեն։ Համակարգը կփոխի մարդկանց մոտեցումն ու որքանով կնպաստի հարկային մուտքերի աճին։ Գործադիրում նախնական գնահատականներ չեն տալիս, քանի որ գործնականում մարդկանց կողմնակի եկամուտների մասին գրեթե ոչ մի տվյալ չունեն։ Պետությունն այս համակարգի կիրառմամբ առաջին հերթին հույս ունի ավելի շատ բան իմանալ։ Նպատակը, որպես այդպիսին ոչ թե ստվերը կրճատելն է, այլ վիճակագրություն ունենալը, ասում է ֆինանսների նախարարության եկամուտների քաղաքականության վարչության պետ Օրի Ալավերդյանը։ Չունենալով եկամուտների մասին տեղեկատվություն, պետական աջակցությունը թիրախային հնարավոր չի լինում, ավելի թիրախային հնարավոր չի լինում դարձնել, որտեղ չկա տեղեկատվություն, թե մարդիկ ինչ եկան, ինչ կարգի եկամուտներ ունեն, մյուս կողմից էլ խնդիր կա այդ մարդկանց աջակցություն ցուցաբերել ու ստիպված ես լինում բոլորին աջակցություն ցուցաբերել, որտեղ չգիտես, թե որ մարդուն ինչքան, որ ով ինչքանի կարիք ունի։ Մարդկանց եկամուտները ջրի երես հանելու համար բարեփոխումը առանցքային բաղադրիչ է ավելացնում, պարտաճանաչությունը կխրախուսվի։ Վճարված եկամտահարկի մի մասը պետությունը կվերադարձնի մարդկանց առողջապահական ու կրթական ծախսերը հոգալու համար։ Ըստ էության, գործող կարգավորումների համեմատ հիմնական փոփոխությունը հենց սա է։ Քաղաքացիները կկարողանան նշել, թե հաշվարկային տարվա ընթացքում առողջապահական և կրթական ուղղություններով ինչ ծախսեր են կատարել իրենց կամ ընտանիքի մյուս անդամների համար։ Օրինակ, եթե ծնողներն ուսանող երեխայի վարձն են վճարել, հայտարարագիրը լրացնելիս կցելով այդ վճարումները հավաստիացնող փաստաթղթերը, գումարի մի մասը հետ կստանան։ Կառավարությունը սահմանաչափեր կկիրառի, կրթական ծախսերի համար 100 000 դրամ, առողջապահականի դեպքում 50 000. Համակարգին միացողների առաջին խումբը, որոնք մինչև 2024-ի մայիս պետք է հայտարարագրեր ներկայացնեն, հաջորդ տարի արդեն կարողանան օգտվել վերադարձից, մյուսները կխրախուսվեն համակարգին միանալուն զուգահեռ։ Բնակարան ձեռք բերելու համար այժմ էլ գործող եկամտահարկի վերադարձի ծրագրից օգտվողների համար լրացուցիչ հաշվարկի կարիք կլինի։ Այդ ծախսերը, այսպես ասած, կրեդիտային համակարգի շրջանակներում է լինելու, որի փորձը ունեն մի շարք այլ երկրներ, եւ մենք նույնպես, ուրեմն, Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշեց Հայաստանում եւս ներդնել այդպիսի սոցիալական ծախսերի կրեդիտային համակարգ։ Բեկ պաշտոնյա Աշոտ Սեմերջյանը բացատրում է, վերադարձը կրթական բոլոր ծրագրերին է վերաբերում, մանկապարտեզից ասպիրանտուրա։ Եվ նախադպրոցական, եւ ուրեմն միջնակարգ, միջին մասնագիտական, բարձրագույն կրթության, մասնավոր, այո, այդպիսի համակարգում չկա։ Արդյոք 100 000 դրամն այն գումարն է, որ մարդիկ ոգևորվեն ու հայտարարագրեն իրենց եկամուտները։ Գործադիրից արձագանքում են, բյուջեն սրա հնարավորությունն է տալիս ու հավելում՝ միջին վիճակագրական հայաստանցու համար 100 000 դրամը քիչ փող չէ։ Հետագայում սահմանաչափերը կարող են վերանայվել, շատ բան կախված կլինի, թե ինչ արդյունքներ կլինեն համակարգի մեկնարկից հետո։ Թեև հայտարարագրման վերջնաժամկետին կես տարուց էլ քիչ ժամանակ է մնացել, բայց կառավարությունը քաղաքացիների իրազեկման հանրային արշավ դեռ չի սկսել։